Այո, շարունակ եմ այս թեման եւ ասեմ, որ ես էլ անձամբ ստանում եմ օրեկան հազարավոր զանգեր ու նամակագրություններ ողջ հայությունից, աշխարի բոլոր ծայրերից եւ պետք է ասեմ, որ այո, բոլորս մեր հիմնական միջոցները այս պահին ավելի նպատակարմար կլինի ուղենք Հայաստան Հանրապետության հիմնադրամին, որովհետեւ ճակատն ու թիգունքը միասնական են, եթե ամուր է թիգունքը, ամուր է ճակատը եւ հաղթանակը բոլորս պիտի միասին կերտենք ողջ աշխարհով, ողջ հայությունով։ Շնորհակալություն։ Եթե հարցեր չունենք, չէ, հարցեր կան, փորձենք այս հարցերին էլ պատասխանենք։ Շաբաթ AM լրատվականը հարցնում է. Հակառակորդից կենդանի գերիներ կան համացանցում։ Ես նման տեղեկություն չունեմ, ճիշտ ասած, չի էլ քննարկվել նման հարց։ Հաջորդ առավոտ եմ։ Ինչպես կնահատեք եւ կմեկնաբանեք Հիկմետ Հաջիևի այգին կոմի հարվածների վերաբերյալ քտիվիտերյան գրառումը, ես արդեն արձագանքեցի, դա սադրանքի հող նախապատրաստող հայտարարությունը, ինչպես մենք տեսանք, դա տեղի ունեցավ Վարդենիսի դեպքով արդեն մի քանի օր առաջ եւ նույն բանը կատարվում է հիմա, եւ ավելացնեմ, որ շատ հետաքրքիր մի նուրբ հարց կա, որ փաստացի Ադրբեջանը շատ հաճախ Արցախի սահմանային տարածքները ճանաչում է որպես Հայաստանի հող։ Ինչի ընդհանրական թե Զաքիր Հասանովը, չեմ կարծում թե Զաքիր Հասանովը մեծ գլուխ կովելու բան ունի, որ ընդհանրակում չմնա։ Երկրորդ հերուստալիք, Ադրբեջանի ապատրակացիոն ինտենսիվություն, Հիգմետ Հաջիևի հրապարակած վերջին մինգեչարի խոսում է, ես արդեն մեկնաբանեցի, հաճախ զինվորները լուսանակարներ են հրապարակում և փնտրում, գիտեք, ժողովուրդ ջան, պատերազմը եւ սաստիկ ու ինտենսիվ պատերազմ, եւ այս պարագայում ուրեմն հոսպիտալները, բուժ հիմնարկությունները աշխատում են 24 ժամ առանց հանգստի, եւ կարող են լինել բազում նման դեպքեր, որ ուշ հայտնաբերվեն մարդիկ, ուշ գտնվեն կամ սխալ տեղեկություններ հաղորդվեն վիրավորվելու կամ զոհվելու վերաբերյալ, խնդրում եմ ըմբռնումով մոտեցեք, մաքսիմալ աշխատում ենք կարճ ժամանակում այդ սխալները շտկենք եւ հնարավոր սխալներ թույլ չտանք։ Երևի թե այսքանը ունեք, պարոն Մասրոպյան։ Այո, ես հարց ունեմ, խնդրում եմ ասացեք, Ստեփանակերտը հրետանային հրետակոզման է ենթարկվում, թե ուրիշ միջոցներով։ Հրթիռային, հրթիռային, կիրառվում են Սմերջ, կիրառվում է Պոլոնես, կիրառվում են Կասիրգա, թուրքական, նմանատիպ հեռահար միջոցներ։ Գանձակի օթանականի օրինակով չեն կարող մենք էլ դրանք լրացնել։ Պարոն Մեսրոպյան, հնարավորինս լրացնում ենք, բայց հաշվի առեք մի բան, որ հակառակորդի միջոցներն ու ուժերը բավականին մեծ են, մեզանից երբեմն մի քանի անգամ շատ։ Իսկ Ալիևը հայտարարել էր, թե 7 գյուղ են իրենք ազատագրել հարավային ուղությամբ։ Դե իրենք շատ բան են հայտարարում, ես երեք ցույց տվեցի տեսանյութով, թե Մադաղիսից ինչպես են փախչում իրենց զինվորները, իսկ նախորդ օրը ամուսին ու կին ուզում էին գային Մադաղիս։ Ես էլ եմ, ուրեմն, հորդորում մեր հայրենակիցներին իրենց լուման ներդնեն համահայկական հիմնադրամի գումարի աճեցմանը, որպեսզի մենք կարողանանք, այո, միասնական, այո, կարողանանք ավելի շատ ռազմավարներ ձեռք բերենք, որ կարողանանք բոլորը ոչնչացնել, ինչ որ մնացել է, առայժմ քեշից ավելի ոչնչացրել ենք, եւ ուզում եմ ասել, որ հայ ժողովուրդը անպայման պետք է հաղթի, եւ ավելացնեմ, ժողովուրդը, բոլոր երկրների ժողովուրդները, բոլորը հասկանում են, ինչ է կատարում, բայց պետությունները չեն հասկանում, իշխանությունները չեն հասկանում, իրենց շահերն են հետապնդում, եւ այդ շահերը հարցեւորն է Մեսրոպյան ջան։ Հա, գալիս է մեր, արդյոք ՀԱԲԿ-ը չի ուզում նորից հայտարարություն անել կամ ինչ որ ձևով սաստել Ադրբեջանին։ Չեմ կարող ասել, ես ճիշտ ասած ՀԱՊԿ-ի հարցերով, դա քաղաքական տիրույթի հարց է, չեմ կարող այս պահին նման հարցի պատասխանել, ես նորից մեզ հարցեր են ուղարկում այստեղ նորից հիմնադրամի վերաբերյալ, ես ուզում եմ նորից շեշտեմ, հարգելի հայրենակիցներ, որ բոլորիդ խնդրում, հորդորում, կոչեմ անում լինել ակտիվ, լինել, ուրեմն, սա հայոց ճակատագրի կարևորագույն երևի փուլն է, լինել ակտիվ եւ մեր բոլոր միջոցները ուղղել Հայաստան Համայնքային Հիմնադրամին։ Շատ հաճախ
փոշիացում են գումարները, որոնք հավաքում են մանր մունր ծախսերի վրա, տարբեր բաներ, տարբեր ինֆորմացիաներ են ստանում, ավելի լավ կլինի մեր բոլորս ուղենք մեր ուրեմն միջոցները այստեղ, որպեսզի մենք միասնական լինենք, ուժեղ լինենք եւ կարեւոր ու մեծ խնդիրներ լուծենք։ Երևի թե այսքանը, շնորհակալություն, հետևեք մեզ Երևանից։ Ունեք, հա, ներողություն եմ խնդրում։ Ես մի երկու հարցի եմ բարձրաբանում տամ, որովհետև շատ են հարցնում, ինչպես են տնօրինվում Հայաստան համայնքական հիմնադրամի հոսքերով եկած գումարները։ Այդ գումարները, ասեմ ձեզ, որ տնօրինվում են միասնական որոշմամբ, քանի որ այս դրամահավաքը հայտարարվել է համազգային դրամահավաքը հայտարարել է միասնական որոշմամբ, կայացվել է որոշումը Հայաստանում եւ Արցախում, եւ նույն տրամաբանությամբ էլ այդ միջոցները ծախսում են։ Իսկ ինչի վրա են ծախսում այդ միջոցները? Այդ միջոցները ծախսում են թիկուկի ամրապնդման համար։ Այդ միջոցները կարող են գնալ մեքենաների վրա, կարող են գնալ զինվորի կոշիկի վրա, կարող են գնալ մեր մարտերում վիրավորված եղբայրների եւ քույրերի բուժման վրա, այդ գումարները կարող են գնալ առողջապահական սարքավորումներ գնելու եւ տրամադրման վրա։ Այսինքն թիկունքում ինչ անհրաժեշտ է, հումանիտար ուղղությամբ այդ գումարները ծախսվելու են։ Այնպես որ անհոգ եղեք, այդ գումարները ծախսվում են միասնական որոշումով, ոչ մեկ, այսինքն հիմնադրամից անհատապես ուղղակի որոշում չի կայացնում, այդ որոշումները կայացվում են միասնաբար եւ գումարները ծախսվում են միասնական որոշմամբ։ Սա շատ կարեւոր է, եւս մի հարց էլ մարդիկ միշտ հարցնում են կայքով հատկապես նվիրատվություններ անելուց, թե դժվարություններ են ունենում։ Այդտեղ դժվարություն չկա, եթե դուք մեկ անգամ ձեր կյանքում գոնե օնլայն առցանց գնում եք կատարել, նույն դրամաբանությունն է, եւ եթե չեք ուզում գրանցվել կայքում, օգտագործեք մեր մոտ դրված Facebook-յան եւ կամ Google-ի account-ները, հաշիվները, դրանցով մտեք մեր կայք եւ այնտեղ իրականացրեք ձեր նվիրատվությունները։ Եվ իմացեք այնտեղ, որ անպայման 3D verification կա, այսինքն երբ որ դուք կատարում եք վճարումը, ձեզ գալիս է SMS կոդ, այդ SMS կոդը ուղղակի պետք է դնեք էլի այդ կայքում, եւ դա ձեր վերջին քայլն է, որով ձեր գումարը կփոխանցվի Հայաստան համայնքական հիմնադրամին։ Ինևս մեկ անգամ կոչեմ անում բոլորին ինքնուրույն նախաձեռնություններ սկսել տարբեր տեղերում եւ դրամ հայթայթել, դրամ հավաքագրել եւ ուղարկել Հայաստան հիմնադրամին։ Կոչեմ անում նաեւ բոլոր մեծահարուստներին, մեր հայրենակիցներին, ովքեր ապրում են թե Հայաստանում եւ թե դրսում, ակտիվ եղեք, եւ սա շատ կարեւոր է, սա մեր համար շատ անհրաժեշտ է, ուստի դրսևորեք այդ քայլը, արեք ձեր քայլը եւ գումար ձեր ուղղակի սրտի հանգստության համար գոնե գումարներ փոխանցեք Հայաստան հիմնադրամին, որովհետեւ սա համազգային շարժում է, եւ այս համազգային շարժումը շարժմանը անմասն չպետք է մնա ոչ մի հայ։ Շնորհակալություն։ Այսքանը, հետևեք մեզ։